Բարև ձեզ։ Ռուսաստանի նախկին, կամ եթե կուզեք, միջանկյալ նախագահ Մեդվեդևը ասում է. Ռուսաստանի ռազմավարական գործընկերը Հայաստանի ժողովուրդն է, այլ ոչ թե ցանկացած հայ պաշտոնյա։ Երևի դա է պատճառը, որ գործընկեր ժողովրդի վարորդները փակվում են Լարսի քարանձավում, իսկ նրանց բեռները հայկական ապրանքներով ռուսական շուկայում հայտնվում սանկցիաների տակ։ Մեդվեդևին տեսնես զեկուցում են, որ ռուսական շանտաժից հիասթափում է ոչ թե իր չսիրած հայ պաշտոնյան, այլ իր ապավինած ռազմավարական գործընկեր հայ ժողովուրդը։ Ի դեպ, այն ժողովուրդը, որը մի ժամանակ ապրում էր Եսենինի ու Տարկովսկու մեծ աշխարհում, իր ազգային ինքնության նկարագրում այդ աշխարհին հատկացնելով ամենապատվավոր տեղը։ Իսկ հիմա նույն ժողովրդի պատմական հավատարմությունն ազատորեն բռնաբարվում է Զախարովաների և Սոլովյովների հակայ քարոզում։ Իրական աղետը դա է, որ չեք ուզում տեսնել։ Ավելին, դուք դեռ գազի, լոլիկի ու վարունգի բոյկոտով եք սպառնում, էն էլ 18%-անոց հայ Մարգոյի գենափոխված նզովքով։ Վերջում գոնե ասելու եք, ձեր նպատակը Հայաստանի պաշտոնյա ատելը ցուցադրելն էր, թե Մեդվեդևի ռազմավարական գործընկեր հայ ժողովրդին կորցնելը, որին այսքանից հետո անամոթաբար դեռ համոզում եք, թե ՀԱՊԿ-ը իր միակ փրկությունն է։ Լավ է չեք ասում, Ջերմուկի գլխին ադրբեջանական դիրքում ՀԱՊԿ-ի դրոշն է ծածանվում։ Հաջողություն։